Ինչան է Գագիկ Մելիքյան, հա։ Պատասխանատուն ինքն է եղել։ Ուրեմն այս Ալեքսանյան, ինչ էր, Վահագն Ալեքսանյանն է խոսում, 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 հա, որ ես ունեցել եմ, ես իմ ինչ ներքնաշոր, ես ունեցել եմ, բայց մեկը գողացել են, գողացել տարեն, այսինքն խոսեց, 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 վերջում էլի ուրիշի ներքնաշորն են գողացել։ Չէ, բայց էլի պարզ չդարձավ։ Հիմա իր հագի ներքնաշոր կա, թե չկա։ Ես մի առաջարկ ունեմ, քանի որ Գագիկ Մելքոնյանն է պատասխանատու եղել։ Այդ ամբողջ բանը խոսքը ինքը ասեց ազգային ժողովի ամբիոնից, չէ՞։ Հա։ Ես կարծում եմ այդ իրավունքը պիտի տալ Գագիկ Մելքոնյանին, որ ստուգի։ Հիմա թող որ հանրության առաջ անդրավարտի։ Դե ես կարծում եմ հանրությունը հակա էս, բայց այո, չէ, թող ստուգի, պատասխան տան, մի հատ տեսնենք հիմա կա թե չկա։ Հիմա գողացել է այդ մարդը, թե չի գողացել, կամ գնա բանը իջեցնի, ասի այս սրիկա անամոթ։ Ինչ ես։ Այո, բայց այդուհանդերձ եկեք եթերը եզրափակենք լավ լուրով, պարզվում է Վահագն Ալեքսանյանը բանակ